ապրիլ 24 1915 Թվագամը, որ հայոց բարահեղ բապմուչան մեծ, սև ըսպիմը դրոշմեց, ըսպի, որ ժամանակի ընթացքին դարձա բայկարի ու բահանջադիրության ոգի ու գոյադևման թարտնոց։ Աշխարհի տարածքին հայությունը դարձյալ թևուտիգուն կենալով բայկարեցա բազում դժվարություններու դեմ։ Շնորհիվ հայ երդասարտության, ըսպյուրքի մեջ հայը պաշտպանեց իր մշակույթը, բերգեց ժողովուրդը աղետալի իրավիճակները և մասնավորապես հայը նորհուն սերմանեց օդարտաշտերու վրա։ Հայ ամմեղ ժողովուրդին դեմ կործված 1915-ի ոճիրեն 105 երկար դարիներ անցած են արդեն և մենք կրկին անգամ հիշենք հայոց ցեղասպանությունը, հարգելով հիշադակը մեր բյուրավոր նահատակներուն, որոնք իրենց արյան գաթիլներով ու կյանքի գնով ցուցաբերեցին անունսեր և նվիրում հանուն հայրենիքի։ Այս օրով ճիշտ է, որ կբացվի հայոց օրացույցի ամենասև ու արյունալի էջը և եղերնի մասին հնարավոր չէ խոսիլ առանց մտաբերելու ցավի ու վիշտի այն անհարմար պատկերները, որոնք մեկտեղված են ամեն մեկ հայու նկարագրին հետ, բայց նաև ընդունելու ենք, որ մեր ազգի պատմությունը անավարտ գիրք մնե։ Այս գիրքի էջերու մեջ թեև դեղ գտած են մեր անցած հավաքական դարաբանկի ճանապարհները, բայց հոն կան նաև մեր հերոսական մարտերու լուսավոր էջերը։ Էջեր, որոնք բոլորն ալ գրված են կերակույր զոհաբերության ու արյան գրիչով։ Այդ արյան ու նվիրաբերումի մեջ կան սակայն լուսավոր խորհուրդ և կյանք ու գոյադևում ներշնչող պատգամներ, որոնք մեր մղած հավաքական պայքարներու փարոսն են եղած ու մեզ առաջնորդած դեպի փառավոր հաղթանակներ։ Ու այսպես, հայը երբեք չէ գործընծուցած այն հույսը, որ օրը անպայման պիտի ծագի արդարության արևը և կասկածե վեր է, որ վերադիրանալու ենք մեր բոլոր բռնակրված իրավունքներուն, եթե անշուշտ հայ մնալու և հայորեն շնչելու պարտավորությունը մեր կյանքի առաջնորդող սկզբունք որպես պահենք։ Հոն է, որ պիտի հավերժացնենք մեր նահատակներուն թողած հիշադակը։ Ինչպես Արցախի անզուգական հերոս Աշոտ Ղուլյան պիտի ասեր, Ղարաբաղը լոկ սկիզբ է, վերջը պիտի լինի Արևմտյան Հայաստան։ Մեզի կմնա, որ բոլորս ամուր քայլերով միասնաբար առաջնորդվենք պայքարի հրավեր հանդիսացող այս կարգախոսով։ Այս դարի ամբողջ հայությունը թե հայրենիքի և թե սփյուռքի մեջ հայոց ցեղասպանության 105-րդ ամյակը գոքեգոչե առցանց հերու հավաքական ներկայութեն է հետապնդելով հայոց ցեղասպանության արտարահադույց նպատակը։ Հայ ժողովրդի թարավոր պատմությունը երբեք չէ ունեցած հեզասահ ժամանակաշրջան։ Հայկական լեռնաշխարհը միշտ ալ լայնածավալ ասպատակումներու ենթարկված է թուրանական, ասիական կոչվոր և անկաղակագիրտ ցեղերու կողմէ։ Գիսավայրենի այս կոչվոր ցեղերու արժանանքները 11-րդ դարու երկրորդ կեսեն սկսյալ գասեցուցին հայկական անզուգական քաղաքակրթության երթը։ Ջարդարապետական արվեստի կատարելագործված գլուխգործոցներու ոչնչացում, վանդալիզմի գործած ավերներ, դարավոր քաղաքակրթության զբոսիացում, մարդկային անհաշիվ կորուստներ, դարաշրջանի մեջ ստեղծված անորոշ վիճակ և 600 տարվա ստրկացման քաղաքականություն։ Արևմտահայաստանի տարածքային յուրացումը, հայաթափումը, քայլ առ քայլ դադարելով գավառներն ու գյուղերը, դրդելով քրդական ցեղախումբերուն և մղելով զանոնք հարձակման ընդդեմ անզեն հայ գյուղացիին, հետագային համիդյան չարտերը, որոնք անտամալուծեցին հայու թիմադրողականությունը, ապա Ադանայի չարտը և 1915 թվականի ցեղասպանությունը, որ համատուրանական մեծ տեսլականի և ծրագրի իրագործման գրավականն էր։ 20-րդ դարու ցեղասպանության այս արհավիրքը,
որ գդարվեցավ Օսմանյան բերության ստորակրության տակ, աշխարհի պատմության ամենաամոթալի էջերեն մեկն էր։ Մնալով անբադիժ, ազատ ենթահող պատրաստեց հետագա ցեղասպանություններու եւ բարբաչանքի առիթ տվավ Հիտլերներու, որոնք հբարդացան ասելով, թե այսօր ով կհիշե հայերուն չարտը։ Անբաժանելիությունը առիթ տվավ Ռուանդայի 1994 թվականի ցեղասպանության եւ բազմադեսակ այլ ցեղասպանություններու, նմանավանդ վերջերս եզդիներու էթնիկական ոչնչացման։ Հայ ժողովուրդը ցեղասպանության հետևանքով գործընծուց ավելի քան 1.5 միլիոն մարդկային կյանքեր, բարբարներ, տարածական եւ մշակութային ավանդություններ, գուտակային ժառանգական հարստություն եւ հողային անկնահատելի կորուստ։ Ստեղծվեցավ սփյուռք անապատի սերունդ, որ բացած ասկ հայ օդարոդի հողի վրա փորձեց կյանքի կոյաբայքար մղել, բահել իր հորովելն ու Երխուշտան յեդին թողած հայրենիք, գարոդ, ցավ, գոդանք եւ այս բոլորով հանդերձ փորձեց ապրիլ օդար երկնքի տակ եւ ստեղծագործեց հայորեն ունենալով դպրոց եւ եկեղեցի։ Հայոց սփյուռքի մեջ հարստացուց եւ զարգացուց դվյալ երկրի տնտեսությունը, արհեստագիտությունը եւ ճարտարապետությունը իր եզակի մտածելակերպով եւ ստեղծագործ մտահորիզոնով։ Դժբախտաբար երկարամյա հողի հետ անհաղորդ մնալու փաստը եւ անչադումը իր ժխտական անդրադարձը ունեցավ հայ երդասարտին ասկային թիմակիցի պահպանման մեջ։ Նմանավանդ համաշխարհայնացման ուրվագանը մեր ասկային պատկանելիության վրա մշուշ սփռեց։ Այս բոլորով հանդերձ հայության հողին կանչը լսեց միակ նվիրյալ եւ չհագիրը հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ան որտեղորույս հոր նման լայնապած թևերով կրգեց իր դարակիր զավակները սփյուռքի բոլոր անգույններուն մեջ։ 20-րդ դարուն մեծակին ողբերգություն ապրած հայը Քրիստոսի նման հարություն արավ եւ գերդեց անկախություն եւ ունեցավ pedagogiություն։ Ցեղասպանությունեն 3 տարիներ յետք հանցինս դաշնակցության նվիրյալներուն։ 1918-ի գենսադու արևակալը պարադեց սևամբերը մեր երկնագամարեն, հայ ոտքի ելավ հաղթանակած, հայու լինելիության գրավականը ամրակրեց դաշնակցությունը իր արժանապատվությամբ, նվիրումով եւ հայրենասիրությամբ։ Դաշնակցությունը գերդեց հաղթանակներ, շնորհիվ իր նվիրյալ ֆեդայիներուն, գամավորներուն եւ երկրաբահներուն, որոնք իրենց պամպուշները խաչկալ գաբած, խաչյալի նվիրումով, անշահախնդրորեն գադարեցին հայրենիք պաշտպանելու վսեմակույն առաքելությունը։ Բարձրացան փուքին, դեպի սարերը անմատչելի, մնացին հոն բարձունքին մինչև իրենց վերջին շունչը, բահելու համար սրբազնակույնը հողը հայրենի։ Ինչպես կարեկին նշտեղ գսե, հայրենիքն է շնորհում մարդուն հբարդանքներից ամենաարտարը, ցավերից ամենախորը, բաշտամունքից ամենախառնը եւ մահից ամենասուրբը։ Այո, հայրենիքի համար մեռնիլը ամենասուրբ նվիրումն է։ Եվ նվիրման զենիթին հասած տաշնակցությունը երբեք ետտարց չունեցավ իր առաքելութենեն, խավարը լուսավորեց իր կաղապարներով,
նոր արշալույսներ արարեց հայրենի երկնագամարին, այսօր ավելի քան երբեք յուրաքանչյուր տաշնակցական ունի լայնածավալ բարդականություն եւ աշխատանք դանելու հսկա անտաստան թե հայրենիքի եւ թե սփյուռքի մեջ։ Դեպի երկիր դեսլագանի իրակորձման հիմնական ենթահողը հայրենասեր սերունդ դաստիարակելն է։ Ցեղային ինքնաճանաչում տրոշմել յուրաքանչյուր հայու ինքնության մեջ։ Այս օրերուս հողային բանջարդիրությունը ավելի կարևոր է, քան երբեք։ Յուրաքանչյուր հայ բադանիի նպատակի հիմնական գիզակետը պետք է ելնա հողային բանջարդիրական ամբողջականությունը, որովհետև առանց հողի անկարելի է գոյատևել եւ պահել տարավոր մշակույթ եւ ավանդություններ ու հայուտեսակ։ Սփյուռքը է եւ կմնա միայն ժամանակավոր գացարան յուրաքանչյուր հողազուրկ հայի համար։ Մեր բաբերուն անկատար եւ անավարտ երազը պետք է իրականացնենք եւ մեկտեղված աշխատանքով ցերկ բերենք մեր հողային ամբողջական իրավունքները, որոնք կրնան իրականանալ միայն դաստիարակելով լիարժեք սերունդ, որուն համար վսեմ ըլլա բարդականության գիտակցությունը, ծառայելը եւ ոչ թե աթոռը, արժեքը եւ ոչ թե քինը, հայրենիքը եւ ոչ թե պաշտոնը, արտարությունը եւ ոչ թե իշխանությունը։ Եվ մենք որպես տաշնակցականներ ծառայելով հայ ազգին ըլլանք մեր բադանիներուն եւ երդասարտության քերակույն օրինակը։ Հայտադի եւ համայն հայության դարած դկնաչան աշխատանքներու շնորհիվ բազմաթիվ երկրներ ջանցան եւ դադարեցին հայոց ցեղասպանությունը։ Վերջին ցերպերումներեն ճանաչման ծիրեն ներս եղավ Սուրյո արաբական հանրապետությունը, որ ցեղասպանության օրերուն հայ դարակիրներուն ընդունեց իբրև հարազատ զավակ։ Համաշխարհայնացման ազգագործան իրականությանց իրազեկը լալով լիահույս ենք համայն հայության չանկերը մեկտեղելով տաշնակցության հովանին դակ քրիստափորներու, ռոստոմներու, տրոներու, տումաններու, մակրամակուր ասկային արժեքները, վսեմ կաղապարները, հիմնասույն ունենալով, բիդի հարտենք փշոտ ուղին, հասնելու թեպի ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի ամբողջականության։ Գեցե հայ երդասարտությունը, գեցե Հայաստանն ու հայ ժողովուրդը, գեցե հայ հեղափոխական դաշնակցությունը։
Եվ արցունքներս իրեն կապույտ աչքերու մեջ խեղտելով մոխրատաշիմը վրա ուր հայգյան կթեր գմերներ այսպես պատմեց մեր Սարսափին ականադես Քերմանուհին այս անպատմելի պատմությունը որ ցեզ գսեմ ես իմ անկույտ աչքերովս այս մարդկային իմ անվտանգ դնագիս կեհենաթի լուսամուդեն ագրաներս գրջդելով ու զայրույթես զարհուրելի այս աչքերովս անքթորեն մարդկային ես տեսա մոխրագույնի վերածված բարդես քաղաքին մեջներ թիակները թիզված էին մինչև գադարը ծարերուն և չուրերեն, աղբյուրներեն, արվագներեն և ջամփեն ծեր անունին գարգաչույն ըմպոստացայն թեր ագանչիս իր վրեժեն ահավասիկ որ կխոսի չի սոսկակ և անպատմելի պատմությունս ցեզի պատմեմ թող մարդերը հասկնան մարդուն ոջիրը մարդուն թեմ երկու օրվան արևին դագ, քերեզմանին ջամփուն վրա, մարդուն չարիկը մարդուն թեմ, թող աշխարհիս բոլոր սրդերն իմանան, այդ մահաշուկ առավոտը գիրագի էր, թիակներուն վրա ձգող թեր առաջին և անօգուտ գիրագին, և սենյակիս մեջը, իրի գունեն մինչև արշալույս, թաշունահար աղջկան հոգեվարքին վրա ձրած, արցունքներովս անոր մահը գթրչեի, հանգարց հերվեն, սև խուժամը անասնագան, կստան հարսներ իրենց հետ, մոլեկնորեն մդրագելով, շվայդության երկերով, այքի իմը մեջ կանգնեցան։ Ես իսամեր խեղջ աղջիկն, իր խշյագին վրա լքած, թժող հայաց բադուհանիս բադշկամին մոտեցա։ Այքի մեջ սև խուժան անդարվեցավ, վայրենիմը հարսներուն, պետք է բարեք որոդած, պետք է բարեք, երբ մեր թմբուգը հնչե, և մդրագներն սկսան մահագարոտ հայգիներուն, մարմիններուն վրա կատաղությամբ մեզ առաջել, կսան հարսներ ծերքի, իրեն շուրջ բարնը սկսան, աչումներեն իրենց արցունքը վերքերու պես կհոսեր, ես որ չապ նախանցեցա իմ թրացի վիրավորիս, որովհետև լստեցի, որ հրընթույնով մհանտարդ, դիեզերքն անիձել են, խեղջ հայուհին կեղատեմ, իր տադրագի շուշան հոգուն, թեպի աստղերը թև տվավ։ Ունայն օրեն գրուպներս ամփոխին թեմ շարժեցի, պետք է բարեք, գորնար խուժանը մոլեքին, մինչև ծեր մահը, պետք է բարեք, դուք անհավատ կեղեցիկներ, գուրցկերիք պաց, պետք է բարեք, մեզ ժպտարով և անդրդունջ, հոգնությունը ծեզ համար չէ, ոչ ալ ամոտը ծեզ համար, ստրուգներ եք, պետք է բարեք, մեզ ժպտարով, ստրուգներ եք, պետք է բարեք, և մերն անդամ և հոլանի, մինչև ծեր մահը, պետք է բարեք, բակշոդորեն և ծոպուչամբ, մեր աչքերը ձարավի են ծեր ծևերուն և ծեր մահվան, կսան հարսներ, կեղատեմ, կեդին կամ բարգասած, ոտքի ելեք, որացի մեկ սուրերնին օծերու պես շարժելով, հետո մեկը սապորով մկարույխ բերավ խուժանին, ով մարդկային արդարություն, թող ես թքնեմ քո ճակդին, կսան հարսներ շտապով հայտ հեղուգով օծեցին, պետք է բարեք, որոդած, ահավասիկ, ծեզի պուրմունքմը, որ արապյան իսկ չունի, հետո չախովմը հրմցուցին մեր մարմինները հարսներուն, և ածխացած ծիագները բարին մեջ են, թեպի մահը կլորեցան։ Զարհուրանքես, բադուհանիս պեղգերը, փոթորիգիմը պես պագելով, իմ մենավոր մերյալիս մոդենալով հարցուցի, ինչպես պորել այս աչկերը, ինչպես պորել, ըսեինս։